Այսօր խոսել ենք COVID-19-ի ազդեցության մասին ստամոք սաղեքային տրակտի վրա, մասնարապես աղիների։ Բավականին հաճախ հանդիպող խնդիր է, քանի որ հիվանդներից շատ-շատերը, եթե ոչ կես, ապա մեծ մասը նշում է փորլուծություն, որը անհրաժեշտ է երկեճիշտ բուժում իրականացնել։ Այսօր խոսել ենք, թե ինչ մեխանիզմներով է կատարվում այդ ախտահարումը և ինչ է անհրաժեշտանել նման դեպքերում, ինչ մասնագետի դիմել, ինչ դեղորայք պետք է ընդունել և բաց չթողնել այն հիվանդներին, որոնց մոտ հիվանդության սկիզբը սկսվում է հենց փորլուծությամբ։ Այսինքն COVID-19-ի ոչ թե ռեսպիրատոր խնդիրներով, այսինքն թոքաբորբի դրսևորումներով, այլ մարսողական տրակտի, հենց մասնավորապես փորլուծությունով։